Այն ամեն ինչը ինչ որ այսօր տարածվում է, խելագարության կանխավարկածից է։ Ամեն օր մարդկանց գժվացնելու համար, ինչ սուտ, հիմար, իրականությունից կտրված, մի բառի վրա հիմնված ենթադրություններ կա, միայն թե մարդկանց չխայնացնելու համար։ Դրա համար պետք է մենք մտածենք հենց լրատվական դաշտը, հենց այն դաշտը, որտեղ որ դուք աշխատում եք, այնպես լինի, որ լրագրողի նկատմամբ հարգանքը բարձրանա, падգամավորի նկատմամբ հարգանքը բարձրանա, խոսքի արժեքը վերականգնվի։ Մենք բոլորս այնքան սխալներ ենք արել այս ժամանակահատվածում, որի համար հիմա բոլորս վճարում ենք։ Ճիշտ է, մատնացույց ենք անում կոնկրետ մի քանի մարդու, որտեղ տենց բոլորիս ավելի հեշտ է։ Բայց մենք հիմա պետք է գիտակցություն ունենանք այն կամուրջները, որոնք որ մենք միտումնավոր, հանկարծակի քանդել ենք, մենք հիմա պետք է սկսենք Հայաստանի ներսում կամուրջներ գցել։ Մենք պետք է սկսենք իրար հետ խոսել, որովհետև թշնամին չի նայելու Թիվ 5-ը ում հեռուստաընկերությունն է, Ալեն Սիմոնյանը ում հեռուստաընկերությունն է։ Գլխավոր սխալը ո՞րն էր, պարոն Սիմոնյան, այսօր։ Ներողություն, ես տեսակ, որ ես ընդհանրական եմ խոսում, ու տեսակ, որ ես կոնկրետ ինչ-որ հարցի հիմա պատրաստ չեմ պատասխանել։ Ես ձեզ ասում եմ, թե մենք որպես հայ մարդիկ ինչ ունենք անելու։ Ոչ թե իրար հնարավորինս ոչնչացնելու, այդքան եռանդ կար իրար ոչնչացնելու, պետք էր այդ եռանդը այն 44 օրվա վրա լցնել ադրբեջանցու վրա։ Այն եռանդը, որը որ ես այսօր տեսնում եմ, որը որ արվում է ու որից մեր թշնամին ամեն օր օգտվում է, ամեն Աստծու օր դա օգտագործվում է մեր դեմ։ Ամեն Աստծու օր մեր իրար վիրավորելը, մեր իրար հետ անհաշտ լինելը, իրար փորձելը, ինչ-որ աթոռակռիվ անելը, իրար փորձել ինչ-որ բանի մեջ բան անելը, ինքը չի նայում, ինքը չի նայելու ոչ մի բանի։ Մենք պետք է դա հասկանանք ու կամուրջներ կառուցենք։ Գիտակցելով, վերաիմաստավորելով այն բոլոր սխալները, բոլորը, ով որ արել է։ Հիմա դուք ում հետ եք պատրաստվում։ Ես բոլոր այն մարդկանց հետ Հայաստանի Հանրապետության ապագայով հետաքրքրված, ով որ իր անձնական շահը, իր անձնական նեղացվածությունը Հայաստանի Հանրապետության ընդհանրական շահի համար կդնի մի կողմ։ Ես դա արդեն երկար ժամանակ է, ինքս իմ համար իմ անձնականն եմ ասում, ես դա որոշել եմ ու դրել եմ մի կողմ, որովհետև մոռացեք այդ 17 օրը։ Ես գլխավոր նպատակը ո՞րն է այստեղ։ Չեմ պատասխանում։ Ես հարցերի չեմ պատասխանում։ Մենք խոսակցության բռնվեցինք, ես իմ կարծիքն եմ ասում եւ հույս ունեմ, որ այդ կարծիքը նաև լայն տարածում կստանա, որովհետև մարդիկ այսօր իրարից նեղացած են։ Բոլորը բոլորից նեղացած են։ Մարդիկ նեղացած են իրանցից, մարդիկ նեղացած են մեզնից, ձեր ասած 17-ից, 16-ից բոլորից նեղացած են։ Մենք պետք է երկիր պահենք, մենք պետք է հասարակությունը նորից վերականգնենք։ Դա ամենակարևոր գործն է, որովհետև անկախ նրանից, թե ով կլինի պաշտոնատար անձ, այդ խնդիրները սենց չեն վերանալու։ Ես ավելի լավ կանեմ, այն մյուսը ավելի լավ կլինի։ Չկա, հələ մի հատ եկեք հələ կարողանանք իրար հետ խոսենք, կարողանանք այնց անենք, որ մեր թշնամին, մեր գերիների, մեր տարածքների հետ կապված իրան մեր ներքին խժդժության պատճառով չօգտվի, նոր ապագայի ինչ որ բաների մասին խոսենք։ Դժվարության ոչ թե անիշխանության արդյունք է, պարոն Սիմոնյան։ Դե գիտեք ինչ, նորից եմ ասում, հիմա դուք կարող եք կենտրոնացնել, ասեք դա անիշխանություն է, ես ասեմ ոչ իշխանություն է, եթե անիշխանություն է, հիմա ում հետ եք խոսում, ասենք ազգային ժողովում չեք, դուք շենքում չեք։ Պետք չի, իհարկե բոլորս է դժգոհում ենք, ես ձեզ ասի, մի տարեք կոնկրետացրեք, լոկալացրեք, ամբողջ երկրով խնդիր կա, մարդկանց հոգեբանության մեջ գիշերներով այդ տերորը, որ անում են, ասենք մեկի գիշերը իրիկունը իրար պաստալով սկսում են մի հատ ինչ-որ թեմա գցել, որը տենց չես հասցնում հերքես, չես հասցնում բացատրես, մի նախադասությունից բռնում սարքում են մարդկանց, սարքել են, չգիտեմ ինչ, ասենք փորձեր են անում, ասենք մեծատերորի փորձեր են անում, այլ լծակ չունեն, մարդկանց ներվայնացնում են, որտեղ տրաքի, չհասկանալով, որ այդ տրաքելու է բոլորի համար։ Այնց մեկը արդեն որոշ մարդկանց համար։ Մենք նորից եմ ասում, հիմա պետք է հասկանանք, որ եթե մենք մեր երկիրը սիրում ենք, եթե դուք
մերին, ես, մեր երկիրը սիրում ենք, մի պահ պետք է այն կողմ դնենք։ Մենք շատ բարդ իրավիճակի մեջ ենք հայտնվել։ Մեր մարդկանց, ասում եմ, ես չեմ ասում ով սխալով է ճիշտ, ես եմ ամենամեծ սխալը, ես եմ, օրինակ։ Իրար ավելի շատ գզենք, եկեք գզենք իրար։ Տենանք ինչ ենք, ով է շահելու դրանից։ Եկեք սպանենք իրար, ծեծենք փողոցներում եկչույն հարցակվի մի ուրիշ կնոջ վրա, իրան հետո բերման ենթարկեն։ Եկեք անենք տենանք այդ ով է դրանից շահելու։ Հետո ով է ասելու, հետո իրար վրա ենք գցելու։ Այտենց հարեցինք, որ եղավ սենց է մարդկանց հիմա մի րոպե Պատասխանատուն ով է, իշխանությունը չէ, ախր։ Չեմ պատասխանելու այսօր այդ քո հարցերը։ Եթե դու շարունակես նման ձևով վարվել, չեմ պատասխանի քո հարցը, որովհետև ես մի շուտ բան եմ խոսում, հիմա գլխավոր պատասխանատու դու ես գլխավոր պատասխանատուն ու ես։ Մենք երկուսով, ես ու դու ենք գլխավոր պատասխանատուն։ Լավ է։ Եթե հստակ նորմալ աշխատեր այս վիճակը կլիներ Դու քո տեղը նորմալ որպես լրագրող աշխատել ես, վստահ ես, իսկ մարդկանց կարծիքը տեսել ես լրագրողների հետ կապված։ Տենց վստահ մի եղի։ Տենց վստահ մի եղի, այո, բոլորի մասին։ Իսկ դու լսում ես նոր ես ինչ էի ասում։ Դու լսում ես հարցազրույցի առաջ ինչ էի ասում, որ ասում եմ բոլորս մեղավոր։ Մի հատ հետ կտակ, կլսեք, նոր կխոսանք։ Շնորհակալություն։ Չէ, հեշտ ավելի հեշտ է ասել այս մի մարդն է մեղավոր, մենք բան չենք արել։ Մենք ոչ մի բան չենք անում։ Մենք գազելով փող չենք բաժանում, բան չենք գողանում։ Թողասի իհարկե, բա տենց էլ ասում եմ, բա ամենահեշտը է դա։ Իշխանությունը չի ասում բոլորը մեղավոր են, amma իշխանությունը ինչ որ ասում է, քաղաքացին իրան հասկանում է։